Ուզում եմ մի քանի ընդգծումներ անել և այդ առումով ուզում եմ ընդգծել, որ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախագահ Վագն Խաչատուրյանը առաջադրվել է Հանրապետության նախագահի թեկնածու, ընդ որում առաջադրվել է ազգային ժողովի 65 պատգամավորների կողմից, ինչը որոշակի վստահություն է հաղորդում, որ պարոն Խաչատուրյանը ոչ միայն առաջադրվել է, այլև կընտրվի Հանրապետության նախագահի պաշտոնում, և ես նախ ուզում եմ ընդգծել այս փաստը, այս պահին չեմ շնորհավորում, երևի պատեհ չի առաջադրվելու առիթով շնորհավորել, երևի պատեհ է ընտրվելու առիթով շնորհավորել, և ես հույս ունեմ, պարոն Խաչատուրյան, որ մինչև ընտրությունը, որը տեղի ունենալու մարտին, դուք կկատարեք բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի ձեր դերակատարումը լիարժեք, և այս ընթացքում կշարունակենք արդյունավետ կերպով աշխատել միասին կառավարությունը։ Համեցեք։ Մեծ արգով պարոն վարչապետ, նախ շատ շնորհակալություն վստահության համար, ես հասկանում եմ ինչ է նշանակում, հատկապես քաղաքական ուժի համար առաջադրել թեկնածու, ես չասեմ, պետպես էր պետք անի։ Քաղաքական կուսակցության ներսում արժանի ավելի մարդիկ կան հաստատ, բայց քաղաքական կուսակցության այդ որոշումը շատ բարձր գնահատական է արժանի, իմ անձնապես գնահատականն եմ ասում, որովհետև դա պետք կարինի վեր կանգնել ամեն ինչից, հանուն այն նպատակների, որով առաջնորդվում է այսօրվա կառավարությունը, այսօրվա իշխանությունը, քաղաքացական պայմանագիր կուսակցությունը այդ նպատակների իմ առաջադրման հետ կապված։ Շնորհակալություն եմ հայտնում և կուսակցությանը, շնորհակալություն եմ հայտնում և պատգամավորներին, 65 պատգամավորներին, ովքեր իմ թեկնածուն են առաջադրել։ Իրականում ժամանակը կգա, կհասցնենք մնացածի մասին խոսել, բայց համոզված եղեք, որ այն ինչ որ նախագծվել է, այս իմ թեկնածության հետ կապված, հետագայում համատեղ աշխատանքի արդյունքում կտա իրականում այն ծրագրերի իրականացման մեծ հնարավորություն, որի մասին մենք բոլորս ամենուր խոսում ենք այստեղ կառավարություն։ Եվ երկրորդը, պարոն վարչապետ, ուզում շնորհակալություն հայտնել նաև վստահելու համար իմ աշխատանքը շարունակելու կապակցությամբ։ Ես ավելի մեծ եռանդով և պատասխանատությամբ եմ պատրաստում աշխատել, և նաև ավելացնեմ, ուղղակի ինձ համար շատ գործնական աշխատանքային մթնոլորտ է կառավարությունում աշխատելը, նաև փորձ ձեռք բերելու մեծ հնարավորություն, սա պատահական խոսքեր չեմ ասում, ամեն անգամ ես ինքս մի նոր բան եմ գտնում, երբ որ մասնակցում եմ մեր նախարարական կոմիտեին։ Հավատացեք, որ կշարունակեմ աշխատել ավելի մեծ երանդով և կփորձեմ այս ընթացքում նաև ավարտին հասցնել այն ծրագրերի մի մասը, որի մասին մենք խոսում ենք, ես առաջիկայում երևի դրա մասին առիթ կրնի խոսել։ Շնորհակալություն։